տափակ որդեր։ Նրանց տիպը պարունակում է մոտավորապես 15 000 տեսակ։ Տափակ որդերն համեմատած կլոր կամ օղակավոր որդերի հետ, համարվում են ավելի ցածրակարգ կազմավորված օրգանիզմ։ Կառուցվածք։ Առաջին եռաշերտ կենդանիներն են։ Երրորդ սաղմային թերթիկը՝ մեզոդերմը, ներկայացված է պարենիքով և առանձին մկանային հյուսվածքով։ Ունեն ծածկույթամկանային և մարսողամկանային ամբողջական հյուսվածքներ։ Մարմինը տափակեցված է դուրզովենտրալ ուղղությամբ և ձգված է երկարությամբ, խոռոչ չունի։ Մարսողական համակարգ։ Մարսողական համակարգը սկսվում է բերանային անցքով, որին հաջորդում է ըմպանը, կերակրափողը և երկճյուղ կույր վերջացող ազիները։ Հետանցքը բացակայում է և կերային մնացորդներն օրգանիզմից դուրս են բերվում բերանով։ Տրեմատոդների որոշ տեսակների աղիքային ճյուղերի հետին մասերը բացվում են միզապարկի մեջ կամ մաշկամկանային շերտի արտաքին մակերեսին։ Սեռական համակարգ։ Սեռական օրգանները զբաղեցնում են մարմնի հիմնական մասը։ Սեռական համակարգը բավականին բարդ է։ Այն բաղկացած է ոչ միայն սեռական գեղձերից, այլ սեռական ծորակներից և լրացուցիչ օրգաններից։ Այսքանը։ Մինչ նոր հանդիպում։